Եսօրնի օրինակի պիտի անդրադառնամ։ Երևի այս մարդկանց իրական ով լինելը որ տեսնենք, կամաչենք, որ իրենց ոտերի պատվանդանի մոտ են նստենք, բայց փառք մեր Աստծուն, մեր Տեր ու Քրտիչ Հիսուս Քրիստոսին, որ այս մեծ հնարավորությունը բացեց մեր առաջ, ուղղակի մենք էլ իր բացած հնարավորությունից պիտի օգտվենք։ Այսօր մեր եկեղեցին մի գեղեցիկ հիշատակ ունի, հիշատակ Եղյա Մարգարեին։ Եվ ինչու հենց հոգեգարստից հետո մենք Եղյա Մարգարեի կերպարին ենք անդրադառնում, որովհետև դրա կարիքը իրականում շատ-շատ ունենք, քան երբեմն հասկանում կամ պատկերացնում ենք։ Տեսնենք ով այս Եղյա Մարգարեին։ Բազում հիշատակություններ կան, և Եղյա Մարգարեն կարևոր էր Հիսուսի առաջի գալստյան ժամանակ, Եղյա Մարգարեն կարևոր է լինելու Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյան ժամանակ, և Եղյա Մարգարեն այն Մարգարեն էր, որ հեսա պիտի քննենք, թե ով էր։ Ուրեմն այսօր մենք թագավորած երրորդ գլխի 17-ը գլխից տեսնելու ենք, թե ով այս Եղյա Մարգարեն։ Փառք օրը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ 17-երորդ տան առաջի գլխի առաջի տանը կարդում ենք։ Գավաթի բնակիչ թեզ բացի Եղյան, Ախաբին ասաց, կենդանի է Իսրայելի Տեր Աստվածը, ում առջև կանգնում եմ, որ այս տարիներին ցող ու անձրև չի գալու առանց իմ խոսքի։ Եվ տիրոջ խոսքը նրան եկավ ասելով, այստեղից գնա դեպի արևել շրջվելով Հորդանանի դիմաց գտնվող Քերիթ վտակի մոտ թաքնվիր։ Զարմանալի բան է, բայց նախ հենց այս միտքը, որ կարդում ենք, մենք տեսնում ենք Ախաբի համար էր Եղյան նոր մարդ, մեզ համար նոր մուտքագրում, ոնց որ պատմության մեջ էր, բայց Եղյան և Աստված հարաբերություն ունեցող, իրար լավ ճանաչող, իրար լավ իմացող անձեր են, այդպես հասկացա՞ք։ Այո, որովհետև մենք տեսնում ենք Աստված է իրան ասում, ուր գնա, ում ասի, ինչ ասի, տեղանունն է նշված, և նշված է Ախաբ թագավորը, ով էր Ախաբը։ Մի քիչ անդրադարձ անենք Իսրայելի հետ պատմությանը և առաջ գնանք։ Ախաբը այն թագավորն էր, որ երբ Սողոմոնը մեղք գործեց, հիշում եք, ինքը գնաց Կուրքի երկրպարտություն արեց։ Ես ինչու եմ սա շեշտում, շատ մարդիկ կան, և մենք հավատացյալներով այսօրվա խաբեությունը, որից խաբնված ենք, մենք չխոսենք հանկարծ մեր մեղքից, մեր հանցավոր վիճակից, հապաներկայացնենք, թե գիտեք ով ենք մենք, ով ենք մենք, եթե Աստծո շնորհը դնենք մի կողմ, ոչ մի բան ենք, այո, և ոչնչից էլ ոչինչ ենք, ինչ առումով, ասում է, ով է, որ Աստծո դեմ կկանգնի, և մեղ գործած չի լինի կամ չի գործի։ Եվ յուրաքանչյուրս մեր անձին անդրադառնանք, մենք կարող ենք մեր կյանքի որոշակի ժամանակահատված, որս ինչքան ապրել ենք, ասեմ, այս ժամանակահատվածում ես ոչ մի մեղք չգործեցի, եթե դու չես հիշում, թե մեղք ես գործել, ուրեմն դու քո կյանքին լավ անդրադարձ չես արել։ Որովհետև ցանկացած օր, ոնց որ Պողոս առաքյալն ասում, ուզում եմ լավը լինի, վատն ա գալիս, եթե անգամ արթնանում ենք լավագույն ծրագրերով, ամեն ինչ կանեմ մեղք չեմ գործի, մեկ էլ քեզ բռնացնում ես, այնքան փոքր, այնքան ճղճին, այնքան աննշան տեղերում ես մեղանչել, որ դու քեզ ոնց որ չսիրես, ունեցել եք ես ապրումները, այո, ու տեսնում ենք ես Եղյան գալիս,
ինչ ասում։ Կենթանի է Իսրայելի Տեր Աստվածը, ում առջև կանգնում եմ, որ այս տարիներին ցող ու անձրև չի գալու առանց իմ խոսքի։ Զարմանալի բան է, ու գնում։ Աստված իրեն ասում է, ուր գնա, որտեղ մնա, ինչ ձևով պիտի կերակրվի։ Վտակի մոտ ասում է, կմնաս, ագրավը քեզ հաց ու միս կբերի, եւ առավոտյան, եւ երեկոյան։ Եվ մի ուրիշ բան է, անգամ այս երկնքի թռչունները, դաշտի գազանները, տիրոջ հրամաններին շատ հլու հպատակ են, քան երբեմն մենք մեր կյանքի դիպվածներում։ Ու այս եղյան գնումը, գնումը գիտենք, որ երաշտը սկսվումը, Եղիայի ճամփորդությունը ինչ էր, գնաց, հետո այդ անձրևներ չլինելու պատճառով այդ վտակներ ցամաքեց, էլի տեղափոխվեց, ուր գնաց։ Հիշում եք, որբևայրու մոտ, ու մի հետաքրքիր բան է ասում Աստված, ասում է, ես այդ որբևայրու սրտում պիտի դնեմ, որ քեզ համ ջուր տա, համ հաց։ Բայց զարմանալի բան է, որ երբ Եղիան գնում հանդիպում այս որբևայրուն, ասում է, ինձ ջուր կտաս, հաց կտաս, ասում է, երկնքի Աստվածն էլ ավկա, որ կարասիս մեջ մի բուրալյուր ունեմ, եւ այս ցախերն հավաքում եմ, որ այդ մի բուրալյուրն է, տղուս է, շաղախենք, եկենք, ուտենք, մեռնենք։ Բայց Եղիան ինչը ասում էս կնոջ էս խոսքին, ասում է, կենթանի է Աստված, որ քո կարասից արյուրը, քո կժիծյուղը չի պակասելու։ Զարմանալի սրուցը, այն քեզ Եղիա, թագավորների հետ գործունի, այրիների հետ գործունի, ինչու եմ սա ասում, երբեմն մեզ թվում է, երբ մենք հոգևոր կյանք ապրենք, մի հետաքրքիր վիճակների մեջ պիտի գանք, չէ, մենք սովորական մեր առօրյան կապրենք, եւ եթե տիրոջից առաջնորդվող մարդ ենք, թագավորի առջև էլ կկանգնենք, ծառայի առջև էլ կկանգնենք, իմաստունի մոտ էլ կգնանք, հիմարին էլ կհանդիպենք, բայց ամեն տեղ մի բան իրական է լինելու, որ մենք կանենք այն, ինչ որ Աստված մեզ կթելադրի, իսկ Աստծո թելադրանքի մեջ վնասակար ոչինչ չկա։ Տեսնում ենք, որ իրականում ես կնոջ ոչ արյուրը պակասեց, ոչ կինը սովից մեռավ, ոչ տղան, ոչ էլ Եղիան, բայց մի հետաքրքիր բան եղավ, որբևայրու տղան մեռավ, ու այս որբևայրին գալիս է Եղիայի մոտ, գալիս ասում է, ինչ ասում, ով կասի, հա՞, այդպես չէ, ասաց հաստվեցին, բացի միակ տղայիս տարած, որն է քո ուղարությունը։ Ահա, ուրիշը, հա՞, ահա, մենք սուր գիրքը շատ լավ ենք կարդում, հա մեր ինչ կարևորա կարդանք, ինչա մենք չգիտենք, այս ինչի եմ ասում ժողովուրդ, այո, չգիտենք ու չենք կարդում, լավ չենք անում, երբեք այսքան շատ սուր գիրք չի եղել, ոնց որ ներկայում կա, բա երբ կարդանք, երբ ապրենք, որ պիտի մեռնենք, գնանք դատաստանի կանգնենք, այո, ասում է, այս ինչի, այս էր լավությունը, բայց մի բան էլ ենք տեսնում, Եղիան էլ չգիտեր ինչ պիտի պատահեր, ոչ որբևայրու հետ, ոչ տղու հետ, բայց իր են, որ ասում է, անձդ Աստված պաշտության վարժեցրու, Աստված պաշտության վարժ անձը տղուն առնում, առանձնանում է աղոտքից։ Ինչ արեց, բարձրացրեց են վերնատունը, որտեղ ինքն էր մնում, դրեց անկողնուն, հա, էլ ինչ արեց, երեկ անգամ բարկեց, ահա, շունչը փչեց,
Եվ աստուծ խնդրեց, որ տղան կենթանանա։ Տղան կենթանացավ, երբ բերեց մորը տվեց, տեսեք մայրը ինչ է ասում։ Ասում է, հիմա հաստատ համոզված եմ, որ Աստված քո հետ գործ ունի։ Ուրեմն իսկ ինը մտածել է, Եղիայի հետ Աստված գործում է, բայց երևի կասկածի տակ։ Էս ինչի եմ ասում, մեզ չթված է մենք այդպես չենք։ Մենք էլ մեր շատ արարքներում մտածում ենք, յարա, այստեղ Աստված իմ հետ է, թե չի։ Ճիշտ է, թե չէ։ Եվ սա մեղանչած մարդում բնորոշ բարգավիճ է։ Մենք սուրբեր չձևանանք, մենք կատարյալ սրբությանը հասնելու ենք, երբ Քրիստոսը երկրորդ անգամ գա, մեր հին ու նոր ամեն ինչը մեր վրայից անիթափի, իրական լրիվ նորանանք ու դառնանք սուրբ։ Ճիշտ է, թե չէ։ Եվ որ անցանք սրբությանը, մի բանի էլ անդրադառնանք։ Ինչի՞ է առաքյալը մեզ անվանում սուրբ եղբայրներ, երկնային կոչումի մասնակիցներ, միայն մի բանի համար, որովհետև Հիսուսը մեզ ինչ ասեց, ես գնում եմ, բայց ձեզ որ քո անտեր չեմ թողնի, Սուրբ Հոգին կգա, որ ձեզ տեր կանի, որ ձեզ մխիթարի, ձեզ դաստիարակի, սովորեցնի, Սուրբ Հոգին ո՞վ է, Աստվածության անձերից մեկը, չէ, Սուրբ Երրորդության մի անձը, եւ այդ Սուրբ Հոգին գալիս մեր մեջ ապրում է, եւ այս Աստվածային ներկայությունն է, որ մեզ ապահովում է սուրբ լինելը։ Դրա համար առաքյալը մեզ ասում է, Սուրբ Հոգին մի մարեք, Սուրբ Հոգին մի տրտմեցրեք, որ այսօր Սուրբ Հոգին այնքան քիչ է կենթանի լինում մեր մեջ, չենք թողնում, որ գործի։ Ոչ թե Սուրբ Հոգին մեռնում է կամ վերանում, ոչ, մենք չենք թողնում, որ Սուրբ Հոգին մեր մեջ գործի, որ մենք վարժ չենք այս կյանքին, հա՞։ Եվ Սուրբ Հոգու ներկայությամբ է, որ մենք սուրբ ենք լինում։ Եվ այս Աստվածային ներկայության մեջ ի՞նչ է լինում։ Շատ գեղեցիկ հարաբերություն է լինում, մեղքը խեղճանում է, հա՞։ Այսօր ինչի մեղքը մեր մեջ թակավորում է, որովհետև մենք Սուրբ Հոգուն դնում ենք մի կողմ, մեր մեջ մեղանչական բնությունն է կա։ Ինչ կուզեք ասեք, քանի տարվա ապաշխարած կուզեք ելեք, ինչ բան կուզեք արեք, եթե քո մեղքի բնությունն է հաղթողը, դեռ դու մարմնավոր ես։ Եվ առաքյալը ասում է, ես ձեզ չկարողացա հիմնական կերակուր տամ, դեռ մանկան նման կատ պիտի տամ, բայց ինչքան մանուկ մնանք, երբ մեր տիրոջ երկրորդ գալուստն է մոտենում, եւ մեր առաջ այս տեսակ հավատի հսկաներ ունենք, եւ այս Եղիան սուրբ էր, որովհետեւ ամեն օր էր մտնում տիրոջ ներկայության մեջ, ամեն օր էր իր կյանքը ապահովում տիրոջ ներկայությամբ։ Եվ ապացույցները դրսից էին տեսնվում, որ Աստված Եղիայի հետ մտերիմ հարաբերության մեջ է։ Եվ տարիները անցան, հիմա Աստված մի ուրիշ բան է խոսում, եկեք կարդանք, որ Եղիան վերադառնում է Էլի Աքաբի մոտ, ինչի, որովհետև Տերն է իրեն ասում, գնա, արի Արփինե ջան, այստեղից կարդա, այստեղից մինչև այստեղ։ Եվ դրանից շատ օրեր անց, երրորդ տարում տիրոջ խոսքը եկավ Եղիային ասելով, գնա, երևա Աքաբին, ու երկրի վրա անձրև կտամ, եւ Եղիան գնաց Աքաբին ներկայանալու, Սամարիայում սաստիկ սով կար։ Աքաբը կանչեց Աբդիային, որ իր տան կառավարիչն էր, արդ Աբդիան տիրոջից շատ էր վախենում։ Եվ երբ Հեզաբելը տիրոջ մարգարեին կոտորեց, Աբդիան 100 մարգարե վերցրեց ու նրանց 50-50-ով քարայրներում պահեց, ու նրանց հացով ու ջրով կերակրեց։ Եվ Աքաբն ասաց Աբդիային. «Գնա այս երկրի ջրի բոլոր ակունքների ու բոլոր վտակների մոտ, մի գուցե ձիերին ու ջորիներին փրկելու չափ խոտ կգտնենք, որ բոլոր անասուններին չկորցնենք»։
Այսպես ամբողջ երկրով անցնելու համար նրանք այն իրենց միջև բաժանեցին։ Աքաբը մի ճամփով գնաց առանձին, իսկ Աբդիան ուրիշ ճամփով առանձին գնաց։ Երբ Աբդիան ճանապարհին էր, ահա Եղիան նրա դեմ եկավ, հենց որ նրան ճանաչեց։ Աբդիան երեսնի վայր ընկավ ու ասաց. «Դու ես իմ տեր Եղիան»։ Եղիան նրան ասաց. «Ես եմ»։ «Գնա քո տիրոջն ասա, թե ահա Եղիան այստեղ է»։ Եվ նա ասաց. «Ես ինչ մեղք եմ գործել, որ քո ծառային մատնում ես Աքաբի ձեռքը, որ ինձ սպանի»։ «Քո տեր Աստվածը կենթանի է, որ մի ազգ կամ թագավորություն չմնաց, ուր տերս քեզ փնտրելու համար մարդ ուղարկած չլիներ»։ Ու երբ ասում էին «չկա»… այդ թագավորությանը կամ ազգին երդվեցնում էր, որ քեզ չեն գտել։ Եվ հիմա դու ասում ես. «Գնա քո տիրոջն ասա, թե ահա Եղիան այստեղ է»։ Ու կարող է պատահել, որ քո մոտից հեռանալուցս հետո տիրոջ հոգին քեզ մի վայր տեղափոխի, որը ես չգիտեմ, իսկ ես գնամ, Աքաբին հայտնեմ։ Երբ քեզ չգտնի, ինձ կսպանի, թեև ես քո ծառան, մանկությունից ի վեր, վախենում եմ տիրոջից»։ Իմ արածը մի՞թե չի պատմվել տիրոջս, թե ինչպես երբ Հեզավելը տիրոջ մարգարեներին կոտորեց, ես տիրոջ մարգարեներից 50-50 թաքցրի քարայիներում ու նրանց հացով ու ջրով կերակրեցի։ Եվ հիմա դու ասում ես. «Գնա ու տիրոջդ ասա, թե ահա Եղիան այստեղ է, ու նա ինձ սպանի»։ Ու Եղիան ասաց. «Կենթանի է Տերը, ում առաջ կանգնած է, որ այսօր ես անպայման ներկայանալու եմ նրան»։ Աբդիան գնաց Աքաբի մոտ ու նրան պատմեց. Աքաբը գնաց Եղիային դիմավորելու։ Հենց որ Աքաբը տեսավ Եղիային, ասաց. «Այդ դու ես Իսրայելի նեղության մատնողը»։ Ու Եղիան ասաց. «Ես չեմ Իսրայելը նեղության մատնել, այլ դու ու քո հոր տունը, քանի որ լքեցիք տիրոջ պատվիրաններն ու Բահավիմին հետևեցիք»։ «Ուստի հիմա մարդ ուղարկիր ու ինձ մոտ, Կարմել լեռան վրա հավաքիր ամբողջ Իսրայելին և Բահաղի 450 մարգարեներին ու Հեզավելի սեղանից կերակրվող աստարոթի 400 մարգարեներին»։ Այստեղ մանրադարձ անենք, որ սկզբում խոսեցի ու չարեցինք. Ո՞վ էր Աքաբը։ Հիշում եք, Սողոմոնը մեղք գործեց այդ իր կրապաշտության մեղքի համար, Աստված մարգարեին ուղարկեց Հերոբովամի մոտ, որ վերցրեց վերարկուն, 12 մասի բաժանեց ու ասեց 10 վերցրուք ես, որովհետև Իսրայելը 2 մասի ա բաժանվելու, 10 Սողոմոնի մեղք գործելու համար կեզատրվելու, ընդամենը 2-ը մնալու Սողոմոնի դավթի ժառանգությանը, և դու թագավոր ես լինելու։ Ու մենք տեսնում ենք շատ հետաքրքիր բան ա մարդարարածը. Ով էլ ուզում ես էլի մարդարարած, ինչ էլ ուզում ես արա, ես ինչու եմ ես խոսքերը ես կամ վստահ ձեզ ասում, որքան ձեզ ա վերաբերվում, երկու այդքան ինձ ա վերաբերվում։ Աստված մեզ չի կանչել, գիտեք ես ով եմ, գիտեք ես ինչ լավն եմ, գիտեք ես մարդը արարվել ա լավի, բարու, ամենազնիվը կատարելու համար, բայց երբ դու դրանք չես անում, անդրադարձի թե ով ես և ինչ ես անում, և Սաուլը, և Հերոբովամը, առանց անդրադառնալու, որ ովքեր էին իրենք, բայց Աստված իրենց թագավորության կանչեց, Սաուլի պատմությանը չանդրադառնանք, անդրադառնանք Հերոբովամի պատմությանը, ինչ արեց, առաջի գործը ասում ա, չլնի ես իսրայելացիները Երուսաղեմ գնան, որտեղ նշված էր, տիրոջ տունն էր կառուցված, որ պիտի գնան զոհի, գնան, հետո դառնան, միանան Հուդայի սերնդին, Դավթի սերնդին, ավելի լավ ա, ես նոր Աստված պաշտության ձեր հորին եմ, և լավ հիշում եք ինչ արեց, երկու որդ ձուլեց, դրեց մեկը Դանում, հա, մյուսը Սամարիայում, և մարդկանց ասեց, ձող էր մատուցելուց, գնացեք դրանց մատուցեք։ Եվ առանց ամաչելու, ամենալգտի հայտարարությունը, սրանք ասում են, այն աստվածներն են, որ Իսրայելին Եգիպտոսի գերությունից դուրս բերեց։ Մեր սենց կրապաշտական արտահայտություններ լինում են, այո,
շատ ուրախալիր լինենք մեր խոսքերին, որովհետև մեր դատարկ խոսքի համար ենք Աստծուն պատասխան տալու։ Հանկարծ չլինի կաննենք դատաստանին ու չիմանանք, թե ինչ պատասխան ենք տալու։ Եվ իսկ Հերոբովամը շատ այլ և այլ մեղքեր տարածեց Իսրայելի մեջ, մի կողմ դրեց, կարծես ոչ Մովսեսն էր եղել, ոչ Դավիթը, ոչ Աստոպապիրանը, ոչ կարգը, ոչ կանոնը, ինքը նոր ապրելավոչ մտցրեց Իսրայելի ժողովրդի մեջ։ Եվ Իսրայելի ժողովուրդն էլ հիմարաբար մոռանալով, որ այն Աստվածը, որ օրենքով ու մարգարեներով իր հետ խոսեց, մի կողմ դրեց և Հերոբովամի բոլոր ասասներին հետևելով օրեոր կրապաշտական նոր մեթոդներ էին ավենանում Իսրայելին։ Սերնդե սերունդ, մինչև կգար Աքաբի կհասներ, Աքաբը մի լավ բան էլ որոշեց։ Ամենահեթանոս ազգի թագավորի աղջկան Հեզաբելին պիտի բերի իր ընկին, Բահաղի կուրքը պիտի ձուլեն դնեն, ուրակներ պիտի, անտառներ պիտի Իսրայելում սարքեն, և նոր հրավեր կանի իսրայելացիներին ընտերները գնալ Աստծո խոսք ծխել, էտրանց նվերներ տալ։ Եվ մենք Աստծո խոսքում մի զարգուրելի բան ենք կարդացել, իշում եք Եղիան, որ ձանձրացավ, ասեց, հոգի սարք պրծնեմ, ասեց, 7000 մարդ ունեմ, որ Բահաղին շրթունքներով չի համբուրել, անգամ գնում իրեն շրթունքներով համբուրում էին։ Այսօր մենք նման բաներ ունենանք, մեր սրտերը լավ հետազոտենք, երևի կունենանք ժողովուրդ։ Որ չունենանք, տեսեք մի եղյա, ոնց ընդհանուր Իսրայել է, կրապաշտ, այս եսակենտրոն թագուհու թագավորի ենթակայության տակ հեղաշրջեց Իսրայելը, վաղելը տեսեք քանի հոգի ենք, հեչի նման մի 100 կլնենք, բա ինչի մի բան չենք հեղաշրջում, բա ինչի մի նոր հոգևոր օազիս մեր կողքերում չի ավելանում, հակառակը, Թարսի նման ոտներս դրաստեղը օազիսն էլ ա վերածվում անապատի։ Ներող լինում եք, որ ես տեսակ բաներ եմ ասում, այսինքը իր գիտություն բոլորի չներեքել պիտի ասել, մեր ժամանակը շատ կարճամնում ժողովուրդ, երբ Տերը գա, մեր սիրուն աչկերին խաթր չի անելու, ոչ թե ինքը դաժանը, հապա ինքը արդարը, ինքը Սուրբ Աստված ա ու չի կարող մեղքն ու անօրենությունը հանդուշել, և դատելու ա մեզ ըստ մեր գործերի։ Եվ մենք տեսնում ենք, որ այս Աքաբը ինչ արեց, բռնեց տիրոջ իրական մարգարեներին Հեզաբելի հետ կոտորել տվեց, և անիրական լկտի այլանդակ մարդկանց քուրմեր կարգելով էր իր նոր քուրքերին, իրենց թագավորական հաց ու ջրով, այսինքն ժողովրդի հացով, աշխատանքով, ջրով կերակրում էր քանի մարգարեն, 400 մարգարե էր կերակրում, իրականներին կոտորել տալով, կեղծերին պահելով, ինչու, որովհետև կեղծերը իրենց սրտի չար բաները գովերքում էին, իսկ իրականները քննադատում։ Մենք տեսնում ենք, որ այս ահարկու թագավորի ժամանակ, այս գերագույն կերպար, Աստվածային կյանքով առաջնորդվող մարդը Եղիան գալիս ու համարձակ խոսում այս թագավորի հետ, համարձակ հանդիմանում է իր արածների համար։ Ու տեսեք, թագավորը իր կառավարչի հետ գնացել է, որ գոնե ակունքները հետազոտի ջրերին, որ իրենց այդ էշերն ու ջորիներն ու ձիերը ոնց որ այսօր դուրս գանք ու ոչ մի մեքենակ տրանսպորտ չլինի, ինչով պիտի մեր օրվա հոգսերը հոգանք, այն ժամանակվա տրանսպորտն էր, որ գոնե մի կերպ պահել, ու մենք տեսնում ենք այս կառավարիչը, որ կոտորածի ժամանակ 100 մարգարեի թագուն տարեք հարայրներում պահելա, դուրս ա գալիս Եղիայի դեպ,
Ասմա գնա տիրոջը տասա, որ ես ուզում եմ իրար հետ հանդիպել։ Այս կարավարջի խոսքը ինչ ասմա, ինչ մեղք եմ արև, որ սենց փորձանքի մեջ ես ուզում ինձ գցես։ Նաև Սուրբ գրային այս ճշմարտություններից պիտի սովորենք, եթե մեղք չենք անում, փորձանքի մեջ չենք ընկնում, չէ՞։ Մեղք անելուց ենք փորձանքի մեջ ընկնում։ Ասում ա, բա որ գնամ, ասեմ մեկ էլ, Տերը քեզ վերցնի, ուրիշ տեղ տանի։ Ուրեմն բոլորը գիտեին, չէ՞, որ Տերը կարար Եղիային այստեղ դներ, այնտեղ տաներ, բոլորի աչքին հայտներ, բոլորի աչքից ծածկեր։ Այդ քեզ Եղիա, մեր մտքով չի անցնում, էդ ի՞նչ ա նշանակում։ Ասում ա, չէ, մի վախենա, գնա ասա, ես պիտի հանդիպեմ։ Ահաբի առաջին խոսքը Եղիային ի՞նչ ա, դու այն մարդը չես, որ Իսրայելը նեղության մեջ ես գցել։ Նա համար առաջին հարց, եթե այդ մարդն ա, դու թագավոր ես, ում ուզում ես սպանում ես, ում ուզում ես կենդանի ես թողնում, ու ինքը կարեղացել ամբողջ երկիրը նեղության մատնի, այդ ի՞նչ ձևով ես խոսում ես մարդու հետ, հա՞։ Մարդկային, Սուրբ մարդկային բանով նայենք։ Եթե այդ մարդը այդքան հզորա, մի քիչ խոնարհվի։ Նաև այստեղ այլևում Ահաբի, ինչը, ամբարիշտ, ամբարտավան վարքագիծը։ Եղիան ինչ է ասում, այս 18-րդը մի հատ էլ կարդալ-ը։ Ու Եղիան ասաց, ես չեմ Իսրայելը նեղության մատնել, այլ դու ու քո հորտունը, քանի որ լքեցիք տիրոջ պատվիրաններ, դու Բահավիմին հետևեցիք։ Եվ միշտ հիշենք, մեղադրականներ կարդացող մարդիկ արդեն մեղանչած մարդիկ են, ճիշտ ա՞, թե չէ։ Երբ մարդը մեղանչում ա, ինքը շատ հեշտ ա ուրիշներին մեղադրականներ կարդում, բայց իր մեղքը ճանաչող խոնարհվողը երբեք չի ուզում ուրիշների մեջ մեղադրականներ գտնել, ու այս նույնը Եղիայի ու Ահաբի մեջ ա երևում։ Հիշում եք, որ Ահաբը աշկ դրեց հարևանի այգում, ասում ա, տուր ինձ համար բանջարանոց սարքել, այն էլ ասում ա, ինչի՞ իմ տոհմական ժառանգությունը տամ քեզ, շատ լուրջ բանից ա խոսում։ Հիշում եք, որ Իսրայելը մտավ Քանանի երկիր, Մովսեսներ, Հեսուներ, աստվածային հրամանով ամեն նահապետի իր սերունդներով ժառանգություն բաժանեցին, չէ՞։ Ես էլ ասում ա, իմ տոհմական ժառանգությունն ա, ինչի՞ տամ։ Հեզաբելն էլ ասում ա, արխային, ինչի՞ տոհմական ժառանգությունը ձեռիս չի առնվի, ո՞նց կառնվի կեղծիքով ու զրպարտությունով, որ Հեզաբելը արեց այդ մարդու գլխին, կանչեց, նամակ գրեց քաղաքի երևելիներին, ասում ա, իրեն և բարձրացրեք, և գցեք, ու տարեք քարկոծեք, ու որ այդ մարդը չլինի, այգունով տեր կլինի, արդեն այգին թագավորիննը։ Եվ նույն Ահաբ Եղիայի նմանը տենց համարձակ երես առ երես ես գալիս, մեղադրականներ ես կարդում, ես հատկապես ասում եմ տղամարդկանց, այսը չի կնգատ վրա չես կարողանում։ Երբեմն մեր լեզուն երկարա ուրիշների վրա, և ցավալի օրեն այսօր տղամարդիկ իրենց կանանց չեն ղեկավարում, ցավալի օրեն եմ ասում։ Իսկ Սուրբ գիրքն ասում ա, վայ քեզ երկիր, որ կինն ու երեխաները կթագավորեն, ինչ կլնես, կավիրես, ու այսօր դառել ենք ավերակագույտ։ Այստեղից էլ գնանք առաջ, մենք տեսնում ենք, այս Եղիան, երբ այս բաները խոսեց, ինչ արեց, հա՞, ասում ա, որ Ահաբ, դու համոզվես, թե ես որ աստծուց եմ խոսում, որ իմ պաշտած աստվածն ա, կենդանին, երկինք երկիր ավերող արարող աստվածը, քո կուրքերի քուրմերին հավաքի, ես էլ եմ գալու, երկու զվարակ եմ դնելու, զոտ ենք մատուցելու,
առանց կրակի, կրակը ում զոհի վրա երկնքից իջնի, այն է կենդանի Աստծո ծառը։ Հավաքում են այս եղյան հետաքրքիր բանանը 12 քարերով, որպես հիշատակ Իսրայելի 12 ցեղերի, բերում զոհասեղանաշինում։ Զոհասեղանի շուրջ բոլորը փոսափոլ։ Ընեց մի փոս, որ ասում է 3 անգամ 4-ը տակառում ջուր են լցնում, ու այդ փոսը լցվում ներծծում է։ Եվ որտեղ է լցնում, փոսի մեջ չէ։ Ասում է այդ փայտերը, որ շարել է զոհասեղանի վրա, այդ անասունը, որ կտրտե դրել է այդ փայտերի վրա ջուրը, ամենավերևից լցրեք, այսինքն ամեն ինչը թող թրջվի։ Թրջում են 3 անգամ 4 տակառով բերում է ձողը, թրջում են, ասում է դե առաջինն էլ դուք ձեր աստծուն կանչեք, թող կրակ ուղարկի։ Եվ տեսեք ինչ է ասում, կրապաշտության մեջ բոլոր այն սովորությունները կան, որոնք Աստված մեկն միշտ մերժում է, ասում է այդ կրապաշտների քուրմերը սովորություն ունեին, սրերով ու տեգերով էլ այդ իբր թե Աստծոն են աղաղակում ու իրենց մարմինները պիտի վնասեին, Արուն լվիկ են եղել, աղաղակները դրել են, արդեն իրիկ ու նայեք է, իրիկ բազով պատասխան չկա։ Եղյան ամոտենում, ում աղոթում, երկին երկիր արարով Աստծոն, և կրակը անմիջապես իջնում ու զոհը, այդ թրչած զոհը, այդ թրչած փայտերով կրակով այրում այդ ջուրն էլ ացամաքեցնում։ Եվ Եղյան հրամայում է տեղն ու տեղը, ժողովուրդ ասում է, տեսեք թե ովքեր են ձեզ մոլորեցրել, տեսեք թե դուք ում եք թողել և ուր եք գնացել, կոտորեք այս մարգարեներին։ 400 մարգարեին էլ տեղն ու տեղը կոտորել է տալիս։ Եթե մենք լինեինք, կկանգնեինք այդ զոհասեղանի առաջ, ասեինք, Եղյա ջան, ախպեր ջան, գիտես մարդ սպանելը ինչ մեծ մեղքը, կրապաշտությունը մեծ մեղք չի, բայց կրապաշտին սպանելը գիտեք ինչ մեծ մեղքը։ Ժողովուրդ, ինչի է մեզի ասում, այսօր մեր ազգային այս ամեն տեսակի պատուհասները այս մեր անճիշտ կյանքի հետևանքներն են, որ եկել են մեր վրա։ Մինչև մենք ճշմարիտ Աստված պաշտության չդառնանք, ճշմարիտ օրհնության չենք արժանանալու։ Իսկ եթե Աստված մեզ չօգնի, անհնար այս ամեցքներից մենք ազատվենք։ Աքաբը գալիս, խուր տրտում Հեզաբելի, զեկուցում է, թե Եղյան ինչ արեց, և Հեզաբելը ևս մեկ անգամ խիստ բարկանում է, որ այս Եղյանին էլ այդ մարգարեների նման կտոր-կտոր պիտի անեն։ Եվ Եղյան ինչ անում, վախենում ու հախնում է։ Այստեղ եկեք մի այն տեսի կարդանք, 19-4-ը։ Եվ շատ մարդիկ, անգամ ես Եղյայի արածը, մոռանալով Եղյայի ես կան հերոսական քայլերը, ես չեմ ամաչում ասելու, առանց ամաչելու ասում են, վախկոտ Եղյան, տո վախկոտը դուք եք, որ այսօր ամբողջ ազգը մեղքի մեջ թաթախված, մի հատ մեղքից ու ապականությունից չեք խոսում, ամեն օր ձեր մեղքն էլ, ուրիշինն էլ, դրած ուզում եք ծածկեք մենակ մեղքը չերևա։ Այս է վախկոտությունը, ոչ թե մեղքին դեմ խոսելը։ 19-4-ը եկեք կարդանք։ Իսկ ինքն անապատում մեկ օրվա ճամփա գնաց ու եկավ մի գիրուն տակ, նստեց ու խնդրեց, որ մեռնի, հերիք է ով տեր, առ իմ հոգի, քանի որ ես իմ հայրերից ավելի լավ չեմ։ Հերիքի, այո, մարդկային համբերությունը, մարդկային տոկունությունը շատ սահմանափակ է։ Եթե մենք կրկին ու կրկին չգնանք, տիրոջ հետ չզրուցենք, չխոսենք, կարող է
այդ գիհիների տակից ոտքի էլ չկաննենք, հա՞։ Բայց Տերը ինչ է ասում, արի շարունակենք։ Չէ, այստեղից, այստեղից, այստեղ։ Երբ մինչև գիհու տակ պարկեր քներ էր, ահա մի հրեշտակ դիպավ նրան ու նրան ասաց. «Վեր կաց, կեր»։ Եվ նա նայեց է և ահա գլխի մոտ ածխի վրա եփած նկարակ ու մի կուշ ջուր կար, կերավ, խմեց ու նորից պարկեց, և տիրոջ հրեշտակը կրկին երկրորդ անգամ դիպավ նրան ու ասաց. «Վեր կաց, կեր, քանի որ քո գնալու ճամփան երկար է»։ Նա վեր կացավ, կերավ, խմեց, այդ կերակրի զորությամբ 40 օր ու 40 գիշեր գնաց ու մինչև քորե Աստծո լեռը հասավ։ Այս մեր ասած վախկոտին Աստծո հրեշտակներն են գալիս մատակարարության։ Երանում մենք էլ սենց վախկոտ լինենք, գոնե տենանք հրեշտակի հետ հարաբերությունն ինչ է։ Հա՞, չեք ուզենա փորձարել։ Իհարկե կուզենա։ Մենք տեսնում ենք, որ տիրոջ հրեշտակն ա գալիս, կերակրում, սնում, ինչու 40 օր եղյան պիտի փակներ։ Ինչից, այն մեղքից ու մեղանչական բնությունից, որ եթեմական պարտեզում բուն դրեց Աթամի ու Եվայի սրտում, և սեր ընթական փոխանցվեցին մեր ծերունքներին, ու մարդը մի մեղքը արեց բազմապատի, ճիշտ է թե չէ։ Այս եղյան գնում մինչև Կորեբա հասնում, հետո մենք ուրիշ մի բան ենք տեսնում, որ եղյան էլի ա գալիս ում մոտ, Ախաբի մոտ, կարդանք էդ տեղը նորից, հետաքրքիր է, Աստվածտանում, զորացնում, էլի ա բերում, ինչի՞, մեզ թվում ա մեղքի դեմ պատերազմել է հեշտա, ով իր կյանքում փորձել ա մեղքի դեմ պատերազմի, տեսել ա որ յուրաքանչյուր մեղքից ազատվելս շատ մեզ ջանքերա պահանջում մեզ արից, դու ինքդ քո դեմ անգամ մարդ ընչում ես, կրվում, ըմբոստանում, էլի տեսնում ես պարտվողը դու ես, էլի ես փորձում, էլի, էլի, մինչև տիրոջ զորությունը գալիս նոր կարողանում ես հաղթել։ Արի կարդալ 21-ից 29-ը։ Տիրոջ խոսքը եկավ թեզ բացի Եղիային ասելով. «Վեր կաց, Սամարիայում բնակվող Իսրայելի Ախաբ թագավորի դիմավորելու իջիր»։ Ահա նա Նաբոթի այգում է, ուր իջել է այն յուրացնելու համար, ու նրա հետ խոսիր ու ասա. Տերն այսպես է ասում. «Սպանեցիր ու յուրացնում ես»։ Նաև նրան ասա. Տերն այսպես է ասում. «Այնտեղում, որտեղ շները Նաբոթի արյունը նափեցին, այնտեղ շները քո արյունն են նափելու»։ Ախաբն ասաց Եղիային. «Ով իմ թշնամի, գտար ինձ»։ Նա ասաց. «Գտա, որովհետև դու քեզ ծախել ես տիրոջ առաջ չարագործություն կատարելու համար»։ Ահա ես քո վրա չարիք եմ բերելու, ոչնչացնելու եմ քո սերունդը, Ախաբից բնաջնջելու եմ պատին, մի զողին ու նրան, որ կապված է ու Իսրայելում է մնացել, քո տունը դարձնելու եմ Նաբատի որդի Հերոբովամի տանպես ու Աքիայի որդի Բաասայի տանպես, որովհետև ինձ զայրացրիր ու Իսրայելին մեղանչել տվեցիր»։ Տերը Հեզաբելի մասին է խոսեց ու ասաց. «Հեզրայի պարսպի մոտ շներն են ուտելու Հեզաբելին»։ Ախաբի տնից քաղաքում մեռնողին շներն են ուտելու ու դաշտում մեռնողին երկնքի թռչուններն են ուտելու։ Երբեք Ախաբի նման մեկը չէր եղել, որ ինքն իրեն ծախի տիրոջ առջև չարագործություն անելու համար, քանի որ նրա կինը, Հեզաբելը, նրան մոլորեցրեց։ Նա ուրքերին հետևելով գարշելիորեն վարվեց, արեց այն ամենը, ինչ արել էին ամոր հացիները, որոնց տերն Իսրայելի որդիների առջևից վտարեց։ Ախաբ այս խոսքերը լսելուն պես պատրեց իր հագուստն ու մարմնի վրա քուրց հագավ ու ծոմ պահեց, և քրծով էր պարկում ու գլխի կոր էր քայլում։ Տիրոջ խոսքը եկավ քեզ բացի Եղիային ասելով. «Տեսնում ես, Ախաբ իմ առջև խոնարհվում է, իմ առջև խոնարհվելու համար նրա օրերում
իրեն այն չարիքը չեմ պատճառելու, նրա որդու օրերում եմ այն չարիքը բերելու նրա տան վրա։ Մի քիչ խոնարհություն էլի Տերը ողորմածությամբ վերաբերվում, մի քիչ, ու տեսնում է տիրոջ խոսքը ինչ եղավ Ակաբի, և ով է Ակաբի թշնամին, երկինք երկիր արարող տիրոջ իրական մարգարեն։ Տերը մեզ պահի, որ մենք տիրոջ խոսքը բերողներին մեզ թշնամի անվանենք, իսկ տիրոջը հակառակ խոսողներին բարեկամ։ Շատ մեծ դաս ունենք մենք քաղելու ես Եղիայի պատմությունից։ Մենք միայն չհիշենք, թե Եղիան հրեղեն կարգերով երկինք գնաց, բա ով եղավ, որ արժանացավ այդ հրեղեն կարգերին, մենք ես կյանքը պիտի քննենք, սրանից դաս պիտի քաղենք, որ մենք էլ արժանանանք այդ մեծ ողորմությանը։ Հիմա ես ձեզ մի հարց տամ, Հիսուսի երկրորդ գալուստին թե մեռած լինենք, հարություն առնենք, թե կենդանի լինենք, վերափոխվենք, արդյոք նման չի՞ ես Եղիայի հրեղեն կարգերին։ Բա ի՞նչ ձգտումով ենք գնում, որ անպայման հասնենք այդ օրվան։ Մենք ջանք պիտի անենք, մարդն էլ իր կողմը ունի, որ պիտի անի։ Մեզ չթվա, եթե մենք գալիս է սաթորներին նստում ենք, արդեն երկինք մտնելու ամեն բանը ապահով է մեզ համար։ Ոչ, Աստված իր գործը ունի, մենք մեր գործը ունենք։ Տեսեք, Աստված իր գործն էր անում, Եղիան իր գործն էր անում, և տիրոջ ձեռքին ինչ փայլուն գործիք եղավ, ինչ բարի օրինակ եղավ, և եթե այս ժամանակից հաշվենք, քանի հազար տարի անցել, և մինչև Հիսուսի երկրորդ գալը, Եղիանունը պիտի հիշատակվի, հիշատակվի ու հիշատակվի, և Եղիան, եթե երկրի վրա հրեշտակների մատակարարություններ ընդունում, երկնքում ի՞նչ է մեզ տվում, հասարակ մի կուճախում նստածա, չեմ կարծում։ Եվ ես Եղիան էլի անելիք ունի, սրանով էլ չպրծանք։ Ոնց Եղիան պատմեց Ակաբն, այդպես էլ ոչնչացավ, չնայած իր կյանքում չեղավ այդ լրիվ անկումը, բայց վերացավ, գնաց, իրեն հաջորդեց իր որդին, Ոքոզյան։ Եղիան նրան էլ ասելիք ունի, եկեք տեսնենք Եղիան Ոքոզյային ինչ ասում։ Արդեն կարդում ենք 4-րդ թագավորած, առաջի գլխի 3-ից 16-ը, բանես, մի հատ դա ենք կարդա։ Սակայն տիրոջ հրեշտակն ասաց թեզբացի Եղիային, վեր կաց, Սամարիայի թագավորի պատգամավորներին դիմավորելու գնա, ու նրանց ասա, միթե Իսրայելում Աստված չկա, որ դուք Ակարոնի բահավ Զեբուվ աստծո մոտ եք գնում հարցում անելու։ Այդ պատճառով Տերն այսպես է ասում. «Բարձրացածդ անկողնուց ցած չես իջնելու, այլ անպայման մեռնելու ես»։ Եվ Եղիան գնաց։ Երբ պատգամավորները նրա մոտ վերադարձան, նրանց ասաց. «Ինչու վերադարձակ»։ Նրան ասացին. «Մեզ մի մարդ հանդիպեց ու մեզ ասաց. «Գնացեք, վերադարձեք ձեզ ուղարկող թագավորի մոտ»» ու նրան ասացեք. «Տերն այսպես է ասում. Միթե Իսրայելում Աստված չկա, որ հարցման համար Ակարոնի բահավ Զեբուվ աստծո մոտ ես ուղարկում, դրա համար էլ քո բարձրացած անկողնուց ցած չես իջնելու, այլ անպայման մեռնելու ես»։ Եվ նա ասաց նրանց. «Ինչպիսի մարդ էր ձեզ դիմավորող ու այս խոսքերը ձեզ ասողը»։ Ու նրան պատասխանեցին. «Մազմզոտ մարդ էր ու մեջքին կաշվից գոտի էր կապել»։ Ասաց. «Դա թեզբացի Եղիան է»։ Ապա թագավորը նրա մոտ մի հիստապետ ուղարկեց, 50 մարդկանցով։ Երբ նա գնաց, ահա Եղիան նստած էր սարի կատարին, և ասաց նրան. «Ով աստծու մարդ, թագավորը ասում է, ցած իջիր»։ Եվ Եղիան հիստապետին պատասխան տվեց ու ասաց. «Եթե ես աստծո մարդն եմ, թող երկնքից կրակ իջնի ու քեզ քո 50 մարդկանցով կուլ տա»։ Երկնքից կրակ իջավ և նրան ու նրա 50 մարդուն կուլ տվեց։ Նրա մոտ 50 մարդկանցով մի ուրիշ հիսնապետ ուղարկեց, նա խոսեց ու ասաց նրան. «Աստծո մարդ, թագավորն այսպես է ասում, անմիջապես ցած իջիր»։ Եղիան պատասխանեց, ասելով նրանց. «Եթե ես աստծո մարդն եմ,
Երկնքից թող կրակ իջնի, երբ քեզ ու քո 50 մարդուն խուլ տա, երկնքից Աստծո կրակ միջավ և նրան ու նրա 50 մարդկանց խուլ տվեց, դարձյալ 50 մարդով երրորդ հիսնապետին ուղարկեց, ու այն երրորդ հիսնապետը ելավ, գնաց Եղեայի առջև ծնկի իջավ, և նրան աղաչեց ու ասաց. «Ով, Աստծո մարդ, խնդրում եմ, թող իմ հոգին ու այս 50 մարդկանց հոգիները քո առաջ թանկագին համարվեն»։ Ահա երկնքից կրակ իջավ, ու այն առաջվա երկու հիսնապետերին և նրանց 50-ական մարդկանց սպառեց, բայց հիմա իմ անձը քո առաջ թող թանկագին համարվի։ Տիրոջ հրեշտակը Եղեային ասաց. «Նրա հետ գնա, նրանից մի վախենա»։ Եղեան վեր կացավ ու նրա հետ թագավորի մոտ իջավ, և նրան ասաց. «Տերն այսպես է ասում, քանի որ դու ակարումի բահավ զեգուպ Աստծուն հարցմունկանելու համար պատգամավորներ ուղարկեցիր, կարծես թե Իսրայելում Աստված չկար, որ նրանից բան հարցնեիր, այդ պատճառով քո բարձրացած անկողնուց ցած չես իջնելու, այլ անպատճառ մեղնելու ես»։ Այստեղ նաև մի գիտություն բոլորիս. Եթե մենք շարունակենք մեր կրապաշտական արարքներով կյանքը, մեր սերունդները ավելի կրապաշտ են դառնալ, ավելի կուրքեր են շատացնելու, ավելի անոր են ճամփեքով են գնալու, բայց նաև այստեղ ուզում եմ մի կարևոր անդրադարձել անենք. Անգամ մարդկության այդ դաժան, աստվածամերժ վարքագիծ դրսևորած ընթացքում, Աստծո ուզածը, որ ճանաչեն իրեն, հիշեն իրեն, Աստծո արածները, որ մարդիկ անդրադառնան, երկինք երկիր արարող Աստված կա, այսօր էլ Աստված այդպես գործում, բայց եկեք մենք Եղեայի ճամփեն բռնենք, Եղեայի հոգով գնանք, ոչնչից չվախենանք, ով էլ լինի մեր դեմն ամենահարկում, ավելի պաշտպանի զորություն Աստուծայիչներում մեր վրա, բայց այս քնած, թմրած, մեղքի հետ խնամացած ժողովրդին ասենք, դարձի եկեք, փոխվեք, բայց նաև խոսքս էստեղ լսողների տա վերաբերվում, եթե դուք չեք փոխվել, ոչ մեկի մոտ էլ մի գնացեք, որովհետև փոխված մարդու խոսքը արժեք ունի, չփոխվող մարդու խոսքը ոչ մի արժեք չունի։ Ոնց որ այսօր մենք ինչ արեցինք, չփոխվող կյանքով անընդհատ Աստծո խոսքերը խոսեցինք, ամբողջ ազգին աստվածամերժ դարձրեցինք։ Բա եթե ուժներս չպատի, անհնար է տիրոջ դեմ խոնարհվենք, ակավը կծկվեց, ակավի նման մարդու ողորմացավ։ Եթե մենք Աստծո դեմ խոնարհվենք, մեզ չի ողորմանալու, հա՞, մեզ զորություն չի տալու, մեզ ուժ չի տալու։ Եվ տեսնում ենք, որ այս Եղեան նաև Աստծուց առաջնորդ տված իրեն հետևորդ մարգարեի լուծեց Եղեսեին, և ինչ եղավ, երկինք գնաց, իր գործը պրծավ գնաց։ Եթե մի օր ուզենանք երկինք գնանք, մենք իսկան գործ արած կանք, բա ինչ անենք, եկեք անենք, քանի չենք մեղե անենք, ժամանակ կա, ճիշտ է թե չէ, թե եկեք Եղեային էլ հասցնենք երկինք, հիմա էլ կարդանք երկրորդ գլխի 1:18-ը, շատ երկարեց, քնում եք, հա, ճիշտ է, ուր եմ գնում, ահա, Եվ եղավ, երբ Տերը Եղեայի մելիքով երկինք հետ բարձրացնելու, Եղեան Եղիսեի հետ Գաղգավայից գնացին, և Եղեան ասաց Եղիսեին. «Դու այստեղ մնա, քանի որ Տերն ինձ Բեթել ուղարկեց»։ Եղիսեն ասաց. «Տերը կենդանի է, ու քո անձը կենդանի է, որ ես քեզ չեմ թողնի»։ Ու գնացին Բեթել։ Բեթելում գտնվող մարգարեների որդիները եկան Եղիսեի մոտ ու նրան ասացին. «Գիտես, որ այսօր Տերը քո տիրոջը վերցնելու է քո գլխից»։ Նա ասաց. «Այո, գիտեմ, լուր մնացեք»։ Եղեան նրան ասաց. «Ով Եղիսե, դու այստեղ մնա, քանի որ Տերն ինձ Երիքով է ուղարկում»։ Նա ասաց. «Տերը կենդանի է, ու քո անձը կենդանի է, որ ես քեզ չեմ թողնի»։ Ու Երիքով գնացին, և Երիքովում գտնվող մարգարեների որդիները Եղիսեի մոտ եկան ու նրան ասացին.
Գիտես, որ այսօր Տերը քո տիրոջը վերցնելու է քո գլխից։ Նա ասաց. Այո, գիտեմ, լուր մնացեք։ Եվ Եվյան նրան ասաց. Խնդրում եմ, այստեղ մնա, քանի որ Տերն ինձ հորդանան է ուղարկում։ Նա ասաց. Տերը կենդանի է, ու քո անձը կենդանի է, որ ես քեզ չեմ թողնի։ Եվ նրան երկուսով գնացին։ Մարգարեների որդիներից 50 մարդ գնաց ու հեռվում կանգնեց դիտելու, իսկ նրան երկուսով հորդանանի ափին կանգնել էին։ Եվ Եվյան իր թիկնոցը վերցրեց, ծալեց ու ջրերին խփեց, ու այսու այն կողմ բաժանվեցին ու երկուսը ցամաքով անցան։ Եվ եղավ, երբ նրանք անցնում էին, Եվյան ասաց Ելիսեին. «Խնդրիր, ինչ անեմ քեզ համար, քանի որ դեռ չեմ վերցվել քեզնից»։ Ելիսեն ասաց. «Աղաչում եմ քեզ, թող քո հոգու կրկնապատիկը իմ վրա լինի»։ Ասաց. «Դժվար բան խնդրեցիր, եթե քեզնից վերցվելու պահին ինձ տեսնես, քեզ այդպես կլինի, իսկ եթե ոչ, չի լինի»։ Եվ մինչև նրանք խոսելով գնում էին, ահա մի հրեղեն կարգ և հրեղեն ձիեր երևացին, որ նրանց միմյանցից բաժանեցին, և Եղյան մրիկով երկինք բարձրացավ։ Եղիսեն տեսավ ու աղաղակեց. «Հայրին, հայրին, Իսրայելի մարտակարգն ու նրա ձիավորները»։ Այլևս չտեսավ նրան, իր հանդերձանքը բռնեց, երկու կտոր արեց։ Ապա Եղիայի վրայից ընկած թիկնոցը վերցրեց և ետ դարձավ, կանգնեց հորդանանի ափին։ Եղիայի վրայից ընկած թիկնոցը վերցրեց, խփեց ջրերին և ասաց. «Ո՞ւր է Եղիայի Տեր Աստվածը»։ Եվ հարվածեց ջրերին, ջրերն այսու այն կողմ բաժանվեցին ու Եղիսեն անցավ։ Եվ ետ մարգարեների որդիները, որ դիտում էին Երիքովից, նրան տեսան, ասացին. «Եղիայի հոգին հանգչել է Եղիսեի վրա»։ Գնացին նրան դիմավորելու ու մինչև գետին նրա առաջ խոնարհվեցին և ասացին նրան. «Ահա քո ծառաների հետ 50 ուժեղ մարդիկ կան, թող գնան ու քո տիրոջը փնտրեն»։ Գուցե տիրոջ հոգին նրան վերցրեց ու մի լեռան վրա կամ մի հովտի մեջ է գցել։ Նա ասաց. «Մի ուղարկեք»։ Բայց նրանք ստիպեցին նրան մինչև ամաչեց ու ասաց. «Ուղարկեցեք»։ Եվ 50 մարդ ուղարկեցին, որոնք 3 օր փնտրեցին, բայց նրան չգտան, ու նրա մոտ վերադարձան, քանի որ նա Երիքովում էր մնում, ու նրանց ասաց. «Ես ձեզ չասացի, թե մի գնացեք»։ Ինչ գեղեցիկ պատմություն։ Հիմա ինչ անենք այսօր մենք, ժողովուրդ։ Երանի լավ, արդեն ինքան մեղավոր են մենք։ Այն բան չանենք։ Պապես մեղավոր մեր մենք գնանք։ Հա, օրինակ վերցնենք։ Եկեք ամեն մեկս մեր մտքում խոնարհվենք տիրոջ առաջ, բացահայտ տիրոջ հետ հարաբերությունը մեզ ամեն զորության հաղորդ կանի, տիրոջից ծածկվելը մեզ կթողի մեղքի ծածկոցի տակ, ամեն մեկս մեր մտքում անդրադառնանք ես ինչ մեղքից ազատվելու, Աստծուց ինչ զորություն հագնելու, ինչ առաջնորդության կարիքը ունեմ, դնեմ տիրոջ առաջ ու մեր վերջին աղոթողն է, թող բոլորիս անունից երկնքի գահի առաջ դնի, եթե դեր Սուրբ Հոգին ներաբնակ մարդկանց մեջ չէր, այս զորությունները գործվեցին, եթե մենք այսօր հանձնվենք տիրոջ ձեռքի մեջ, արդյոք Եղիսեի կրկնակի հոգին մեր վրա չի իջնի։ Եթե չի իջնի, ես կուզենամ, գաք էստեղ պատմեք, թե ոնց եղավ այդ հոգին չեկավ ձեր մոտ։ Տենանք ինչ ա դարդը, ինչ ա խանգարող պայմանը, ինչու Սուրբ Հոգին չի գալիս մեր վրա, որին կասկացում եմ, եթե մենք տիրոջ ուզած ձևի, չափի, խոնարհության ու հնազանդության մեջ մնանք, տիրոջ Հոգին անպայման առատորեն կթափվի մեզ վրա և մեզ ինչ կանի, կոգնի, պաշտենք, հարավորենք, օրհնենք ու բարձրացնենք ամենասուրբ երրորդության անունը, ամեն։ Ամեն։